ATV 12 հերոստանգերության նկարահանող խումբը գտնվում է նախաքաղաքի Ստեփի Բաբրակի օտանող ճանապարհին։ Այս ճանապարհից օգտվում է նախաքաղաքի մունիցիպալիտետի 7 գյուղ։ Գյուղերի բնակիչները բողոքում են, քանի որ ճանապարհի հարակից տարածքում գտնվող գերեզմանի մոտից ջուր է հոսում, ինչը պայմանավորված է ջրի խողովակի անսակ լինելու հետ։ Խնդիրը կարող է զգալի դառնալ ձմռանը, երբ ամբողջ ճանապարհը սառցապատվի։ Ախալքալակի քաղաքապետարանից հայտնեցին, որ տեղյակ են խնդրի մասին։ Կա նմանատիպ երկու խնդիր եւս։ Համապատասխան ընկերությունը շուտով կզբաղվի հարցի կարգավորմամբ։ Պատթարը նաև կամրջի վիճակը։ Խնդիրը արդի է թե հետիոտնի և թե վարորդների համար։ Կամրջի վրական անցքեր, իսկ հետիոտնի համար նախատեսված մետաղյա եզրերը անմխիթար վիճակում են։ Քրիստինե Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։